Օրհնյալ լինի Տիրոջ անունը, հառավորվի մեր Տերը։ Շնորհակալ ենք Տիրոջից այս ժամերի համար, այս պահերի համար, այս հնարավորության համար։ Սրանք Աստծուց շնորված պարգև ժամեր են, ժողովուրդ ջան։ Եթե լավ խորը մտածելով մոտենանք, շատ-շատերը կցանկանային, որ այս ժամերը կրկին ունենային, բայց չունեն։ Դրա համար թանկ ժամերը մենք ավելի պիտի գնահատենք եւ դրա համար սրտանց պիտի ասենք. Քեզանից շնորհակալ ենք մեր Տեր, որ դու այս ժամերը շնորհել ես մեզ եւ դու ուզում ես, որ մեզանից յուրաքանչյուրի հետ գործ անես, աշխատանք տանես, օգնես, որ մենք քեզ ավելի ճանաչենք, մոտենանք, պաշտենք, ծառայենք եւ մինչեւ վերջ քեզ հավատարիմ մնանք հանդիպելու այն սուրբ օրվանը, որ Տերը պիտի գա եւ իր սուրբերին հավաքի իր շուրջ ժողովուրդը։ Բոլորս վստահ գիտեմ, որ ուզում ենք, որ Տեր Հիսուսին միանանք, նրա հետ լինենք, եւ դրա համար շատ ժամանակ լինում են այնպիսի բաներ, որ մեզ էլ ցանկալի չեն, շատ ժամանակ այդպիսին է երևում, բայց ուզենք թե չուզենք, քանի որ բռնել ենք այն ճանապարհը, որ Տիրոջ ճանապարհն է, մենք այդ ճանապարհում պիտի հոժարվենք եւ հաշտվենք բոլոր Տիրոջ այն կամքի հետ, որ դա Տիրոջ կամքի մեջ կա։ Ես ուզում եմ Հովանու ավետարանից 15-րդ գլուխ 18-ից ընթերցեմ 18-ից 25-րդ համարները։ Հովանու ավետարանից 15-րդ գլուխ 18-ից 25-րդ համարները։ Եթե աշխարհը ձեզ ատում է, գիտացեք, որ ինձ ձեզանից առաջ է ատել։ Եթե այս աշխարհից լինեիք, ապա աշխարհն իրանը կսիրեր։ Բայց որտեւ աշխարհիցը չեք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարհիցը, նրա համար աշխարհն ատում է ձեզ։ Հիշեցեք այն խոսքը, որ ես ասեցի ձեզ, թե ծառան իր Տերիցը մեծ չէ։ Եթե ինձ հալածեցին, ձեզ էլ են հալածելու։ Եթե իմ խոսքը պահեցին, ձերն էլ կպահեն։ Բայց այս ամենը կանեն ձեզ իմ անունի համար, որովհետև ձեզ չճանաչեցին, ինձ ուղարկողին։ Եթե ես չէի եկել եւ նրանց հետ խոսել, նրանք մեղք չէին ունենալ։ Բայց հիմա պատճառանք չունեն իրանց մեղքի համար։ Ինձ ատողն իմ հորն էլ է ատում։ Եթե այն գործերը չէի գործել նրանց միջումը, որ մեկ ուրիշը չգործեց, մեղք չէին ունենալ։ Բայց հիմա տեսան էլ եւ ատեցին էլ եւ իմ հորն էլ, ինձ էլ եւ իմ հորն էլ։ Այլ այս եղավ, որպիսի այն խոսքը կատարվի, որ նրանց օրենքումը գրված է, թե զուր տեղն ատեցին ինձ։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ուզում եմ կրկին հիշեցնեմ, ասում է, աշխարհը ձեզ ատում է, եթե գիտեցեք, որ ինձ ձեզանից առաջ ատել է։ Շատ ժամանակ քրիստոնյաները, երբ որ Տիրոջը դառնում ենք, ճանաչում ենք նրան, լցվում ենք նրա սիրով, ընդունում ենք նրա քաղցր անուշսերը, մեր մոտ այսպիսի տպավորություն է, որ ում որ ասենք, ում որ վկայենք Տիրոջ մասին, պետք է անկասկած ընդունեն։ Բայց հակառակ այդ մեր մտքին հակառակն է տեղի ունենում։ Մենք ասում ենք, մեզ հալածում են, մենք բարի ենք ցանկանում, փոխարեն դրան մենք ստանում ենք վիրավորանքներ։ Եվ սրանից ուզում եմ սա ասել, չպետք է հուսահատվենք, չպետք է հուսալքվենք, հիշենք, Տեր Հիսուսը ինչի համար եկավ։ Նա եկավ ողջ մարդկության մեղքերի համար, նա եկավ նրանց բժշկելով, մարդկությանը փրկելու ամեն տեսակ չարիքից, փորձանքից, հիվանդություններից, դժվարություններից, սակայն այդ ամենի մեջ Տիրոջը ինչ էին հատուցում, հակառակ մի բան, որ Տերը իրենց համար անում էր։ Ուրեմն մեզ պետք չի վհատվել, հուսալքվել, թուլանալ, այլ իմանալ ավելին։ Ուզում եմ հիշեցնեմ, ինչպես Տերն ասեց. Հիշեցեք այն խոսքը, որ ես ասեցի ձեզ, թե ծառան իր Տերից մեծ չէ։ Եթե ինձ հալածեցին, ձեզ էլ են հալածելու։ Եթե իմ խոսքը պահեցին, ձերն էլ կպահեն։ Տերը հիշեցրեց, սա կրկին անգամ ուզում եմ հիշենք բոլորս մեկընդմիշտ եւ պահենք։ Տերը հիշեցրեց, որ եթե ինձ հետ այդպես վարվեցին, ինձ հալածեցին, ձեզ հետ էլ են այդպես վարվելու։ Ժողովուրդ ջան, լավ սպասելիքներ շատ լավա որ ունենք, բայց երբ որ դրանք չեն իրականանում,
չպետք է ընկճվենք, չպետք է թուլանանք, մեր ձեռքերն ու ոտքերը չպետք է թուլանան, այլ հակառակը պինդ կանգնենք, որովհետև գիտենք ում ճանապարհն ենք ընտրել։ Ընտրել ենք Տիրոջ ճանապարհը, եկել ենք Տիրոջ դուռը, որի մեջ կան նեղություն, դժվարություն, որին հետևելու համար ուղակի, ուղակի, ես ուզում եմ ընթերցեմ հենց ուղակի այն խոսքերը, որ Տերն ասեց, թե զուրտեղն ատեցին ինձ, Տիրոջը զուրտեղն ատեցին, բնականաբար Տիրոջը հետևողներին էլի, նույն բանն է լինելու, եթե Տիրոջ անունի համար են ատելու, ուրեմն զուրտեղն են ատում։ Շատ ժամանակ ասում եմ, ախր ես բան չեմ արել, ոչինչ չեմ արել, ինձ ատում են, ինչի համար, վատ բան չեմ արել։ Ուրեմն հիշենք, որ Տերն ասեց, որ դա կլինի, իմ անունի համար ձեզ կհալածեն։ Եվ սա պիտի լինի մեր կյանքի մեջ կանգնած մի հատ հիմք։ Ինչի համար եմ սա ասում, ժողովուրդ ջան։ Շատ ժամանակ քրիստոնյաներս նմանվում ենք մի բույսի, ջերմոցային պայմաններում աճեցված մի բույսի, որ ամեն ինչ լավ է լինում, հանկարծ մի փոքր խախտումը տեղի ունենում, հուսալքվում ենք, մեզ կորցնում ենք, չենք ցանկանում, իհարկե ոչ մի դեպքում ցանկալի չի, բայց պետք էլ չի, որ այդքան հուսալքություն ապրենք, ու այդքան ընկճվենք, այդքան թուլանանք մեր ձեռքերն ու ոտքերը թուլանան Տիրոջ ճանապարհի մեջ։ Այլ հակառակը, Տիրոջ ճանապարհի մեջ իմանալով հանդերձ, որ ինչ ճանապարհ ենք ընտրել, այդ ճանապարհի մեջ պիտի կանգնենք, հաստատվենք, զորանանք և գնանք։ Ես ուզում եմ կրկին հիշեցնել Պողոս Առաքյալի ասած խոսքից, Պողոս Առաքյալը կրկին անգամ այս մասին հիշեցնում էր Տիմոթեոսին, 2 Տիմոթեոսի թուղթ, 3 գլուխ, 12 համարը, սակայն 11 համարում Պողոսը հիշեցնում էր Տիմոթեոսին նրան ասելով, որ պետք է հետևեր 10 համարից անգամ, որ հետևեր իրեն և այն նեղությունները, որ ինքը կրեց, դրանք տեսնելով ասում է, ինչպես որ եղան ինձ Անտիոքում, Իկոնիոնում, Լիվստրայում, ինչպիսի հալածանքների համբերեցի և ամենից ինձ ազատեց Տերը։ Եվ ամենը, որ կամենում են Աստված պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսումը, հալածանք պիտի կրեն։ Ուրեմն ամեն ով որ ուզում է Քրիստոս Հիսուսում Աստված պաշտության կյանք ապրել, հալածանք պիտի կրի։ Սա մի հատ բանաձևներից մեկն է մեր առջև դրված։ Մենք մեկընդմիշտ սա պետք է հիշենք։ Եվ երբ որ հալածանքներ չկան ամեն ինչ լավ է, ուրեմն մի փոքր անհանգստանալու կարիք պետք է լինի։ Ինչ կա, որ այդպես ամեն ինչ լավ է։ Կամ հակառակն է լինում, երբ որ մարդիկ երկու կողմն է հակառակ բանը տեղ ունենում։ Առաջինը, որ մարդը ապրում է մտածելով, որ հալածանք պիտի չլինի, դե ինչի համար պիտի լինի, ինքը սուրբ կյանք ընտրել, մաքուր կյանք ընտրել, ոչ մի չարություն չի անում, առաջ եթե գողանում էր, հիմա գողություն չի անում, ինչի համար պիտի հալածվի։ Բայց հենց դրա համար, որ չես գողանում, հենց դրա համար կարող է հալածվես։ Որտեվ կողքինդ գողանում, եւ քեզ հալածում, ասում է, ոչ քի չես գողանում, բախի չես սենց անում, բախի չես սենց անում։ Մի խոսքով, Աստված թողոշնի մեզ, որ մենք կրկին անգամ վերհիշենք, նորից ուզում եմ հիշեցնեմ այդ համարը, 12-րդ համար, ասում է, ամեն ով որ կամեն, ամենը, որ կամենում են Աստված պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսումը, հալածանք պիտի կրեն։ Սա մեկընդմիշտ հիշենք և մեր հիշողության մեջ պահենք։ Սակայն լինում են ժամանակներ, որ մարդիկ խույս են տալիս հալածանքից, խույս են տալիս տարբեր պատճառանքներ, պատճառաբանություններ մեջտեղ բերելով։ Կարող է պատճառաբանությունը լինել, օրինակի համար, մարդը, որ չի ուզում հալածվել, վախենում է։ Վախենում է, որ անձին ինչ-որ բան կասեն, կամ ինչ-որ նեղություն կպատճառեն։ Կարող է լինել ժամանակներ, որ մարդը չի ուզում հալածվել, որովհետև եթե իրան այդտեղ հալածեն, ինքը այնպիսի մի շրջապատում է աշխատում, որ իրեն վայել չի կոպիտ ասած, որ իրեն այդ շրջապատի մեջ հալածեն, անպատիվ երևա որպես թե իբր թե, բայց դա անպատիվ չի, դա ինչպես Տերն ասեց, անտեղին է, տեղին չի, դա առանց պատճառի հալածանքներ են։ Կարող է լինել ժամանակների մեջ մարդիկ փոխարեն, որ Տիրոջ անունի համար կանգնեն, և Տիրոջ անունի համար իրենք լինեն ճշմարտությունը սիրող մարդիկ, որ կողքիններին պետք է վկայություն լինի, անգամ դիմացի մարդկանց, մարդիկ իրենց շահը կորցնելու համար, շահ կա մեջտեղը, եթե ես հանկարծ այս բանը անեմ, ուրեմն ես կզրկվեմ այս իմ աշխատանքից, այս իմ շահից,
Ուրեմն ես պետք է սուս ու փուս մնամ, ոչ մեկին ոչ մի բան չասեմ, որ այսպես ապրեմ։ Ժողովուրդ ջան, Տեր Հիսուս Քրիստոսը երկնքի փառավոր իր փառքը թողեց, եկավ իմ եւ քո համար խաչվելու, հալածվելու, թքվելու, ծեծվելու, անտեղի իրեն վրա ոչ մի մեղք չի գտնվել։ Այդ իմ եւ ձեր մեղքերի պատճառով ինքը հուժարվել է այդ ամենը կրելու։ Այսօր մենք էլ պարտավոր ենք, դա մեր պարտքն ու պարտականությունն է, հիշենք։ Դա մենք պարտականություն պետք է տեսնենք մեզ վրա, Տիրոջ անունի համար կայնելու, այն որքան էլ կթվա մեզ համար դժվարին եւ անցանկալի։ Մենք պարտավոր ենք Տիրոջ անունի համար, ինչպես դրել են սուրբեր իրենց կյանքը, մեր կյանքը դնենք եւ հոժարվենք եւ համաձայնվենք։ Տեր, քո ճանապարհը որքան էլ որ դժվարին երևա, ես հոժար եմ ու համաձայն։ Գիտեք ինչ, այստեղ Պողոս Առաքելը շատ լավ էր ասում. Այդ ամենից, այդ նեղություններից ինձ պահողը Տերն էր։ Սա չմոռանանք։ Որևէ մեկս մեր կարողությունով ուժով չեն կարող մի բան տանել, որպես թե Տիրոջ համար, անկարելի է դա։ Բայց քանի որ դու ընտրում ես Տիրոջ ճանապարհը եւ հոժար ու համաձայն ես Տիրոջ ճանապարհի մեջ գնալու, զորություն տվողն էլ Տերն է, որ դու գնաս ու ապրես։ Եվ անգամ ընդհուպ մինչև քեզ պետք է նահատակվել, դու դրան հոժարես, որովհետեւ Տերն է քո հետ։ Դու Տիրոջ ճանապարհն ես ընտրել, Տիրոջ կյանքն ես ընտրել, որ կյանքը, որ Տերը կամենում է, որ այդ կյանքի մեջ ապրես։ Թող Աստված օրհնի մեզ, իր Սուրբ Հոգով մեր սրտերի հետ գործի, խոսի, եւ այն տեղերում, որ պետք են մեզ շիտկվել, ուղղվել Տիրոջ առաջին, չուշացնենք, բերենք Տիրոջ առջև մեր սրտերը, խնդրենք, որ Տերը մեզ մեր ճանապարհի մեջ հաստատի ու զորացնի։ Եվ ես ուզում եմ, որպես վերջնաբան, այսպես կարելի ասել, իմ վերջին խոսքը, որ պետք է ընթերցեմ եւ միտքս ավարտեմ սրանով, Մատթեոս Ավետարանի 5-րդ գլխում 11-12-րդ համարի մեջ Տերը խոսեց այս մտքերը. Երանի ձեզ, երբ որ կնախատեն ձեզ եւ կհալածեն, եւ ամեն չարբան սուտ տեղը կասեն ձեր վրա իմ պատճառովը, երանելի ես, ով Սուրբ Աստծո մարդ, երբ որ Տերը այս խոսքը քեզ ասել է, դու այդպես ապրում ես, ասում է, երանի ձեզ, երբ որ ինչ կանեն, կնախատեն ձեզ, կհալածեն, երբ որ կնախատեն, կհալածեն, ամեն չարբան սուտ տեղը կասեն ձեր վրա իմ պատճառովը։ Վերջի վերջով, երբ որ մեզ հալացում են սուտ բաներ ասելով, նախատում են, եւ մենք ապրում ենք Տիրոջ խոսքի համաձայն, դա էլ է Տիրոջ խոսքին համապատասխան, գիտեք, որ ես չեմ վարվում իմ կամքը թելադրելու, իմ կամքը անելով, ես վարվում եմ այնպես, ինչպես Տերն է ուզում։ Տերն ասում է, երանի ձեզ, կրկնում եմ, երանի ձեզ, Աստծո այն սուրբեր, որոնք, որ այսօր դրա համար կնախատվեն, կհալացվեն Տիրոջ անունի համար, Տիրոջ կյանքի մեջ ապրելու համար, Տերն է ասում։ Եվ 12-րդ համարի մեջ ասում է, ուրախացեք եւ ցնծացեք, որ ձեր վարձքը շատ է երկնքումը, որովհետև այսպես հալածեցին մարգարիներին, որ ձեզանից առաջ կային։ Ուրեմն հիշեք, մեր հալածվելով հանդերձ մենք կարող ենք վարձք դիզենք երկնքում, շատերը կարող են ասել, ասեմ, ո՞նց, այո, ճանապարհ է սա, մի հատ միջոցներից մեկը, որ դու կարող ես ինչ-որ մի հատ Տիրոջ անունի համար կանես, ոչ մի բան չանես, բայց հալածեն ու դրա համար երկնքում վարձատրվելու ես։ Վարձ կա երկնքում, Տերն ասում, ձեր վարձքը շատ է, երբ որ դուք Տիրոջ անունի համար հալածվեք ու նախատվեք, Տիրոջ անունի համար կանգնեք։ Կրկնում եմ, պետք է կանգնել նախ, հոժարվել, որ դրանից հետո այդ օրհնությունները վայելենք։ Թող Աստված մեզ օրհնի, չեմ ուզում երկարացնել, կարճ եմ ուզում խոսքս լինի, իմ նպատակը սա էր, ժողովուրդ ջան, կրկին անգամ, մենք մեր սրտով պիտի գանք Տիրոջ առջև և հենց ես ասենք, Տեր Հիսուս, դու մեզ համար ես հալածվել, նախատվել, թքվել, ծեծվել, գերեզման դրվել, խաչվելով հանդերձ, սակայն հարություն ես առել։ Այս նույն Տերը ուզում է իրեն հետևող ժողովուրդը այս ճանապարից խույս չտա, ժողովուրդ ջան, որի համար վարձք ունենք, հիշեք, Տերը վարձք է պատրաստել այս ճանապարի մեջ գնացողներին, խոնարհությամբ գնացողներին։ Աստված մեզ օրհնի, որ այս ճանապարից ոչ թե խույս տանք, այլ դրա մեջ մնանք
եւ Տիրոջ զորությամբ, Տիրոջ տված օշնությամբ կարողանան գնալ եւ հասնել Տիրոջ վերջնական նպատակին։ Ամեն մեկիս մեր կարողության չափի եւ սահմանի մեջ կլինի դա։ Եթե մենք անգամ շատ էլ ուզենք, Տերը գիտի մեր կարողությունը, մեր ուժը, մեր հնարավորությունները, Տերը այն կտա, այնքան կպահի մեզ, այն ճանապարհների մեջ կպահի, որ մեր կարողության մեջ մենք կարողանանք գնանք եւ ավելանանք։ Աստված ձեզ օշնի, այս ճշմարտության մեջ պետք է կանգնել, ոչ թե վհատվել, ոչ թե վախենալ, անգամ փոքրիկ վկայությունների ժամանակ, որ մարդիկ պետք է փոքրիկ վկայություններ կան, օրինակի համար եմ ասում, քրիստոնյան քրիստոնյան մի ինչ որ հարցի մեջ պետք է վկայություն անի, այսինքն ասի, որ դու ես ինչ հարցում սխալ ես անում, օրինակի համար կամ ճիշտ չվարվեցիր, դեռս հարցում չեն ուզում կանգնել, մտածում եմ, որ ես էսի ասեմ, բա վաղը ես ոնց մարդկանց հետ կշփվեմ, ես եղբորի հետ կամ ես քրիկի հետ, եղբայրներ քույրեր, Տիրոջից բարձր ոչ մի բան չկա, հիշեք, մենք եղբայրներ քույրեր ենք Տիրոջ անունի տակ հավաքվածներս, եթե Տիրոջ համար կանգնենք, օրհնություն կլինի դրա համար, այդ եղբորն էլ, այդ քույրիկին էլ, ինձ էլ, որ Տերը կամենում է, որ դա ես անեմ։ Աստված ձեզ օշնի, այսքանով ուզում եմ վերջացնեմ եւ մի աղոթք մի միասին բարձրացնենք Տիրոջ առջև, մեր սիրտը բերելով Տիրոջ առջև եւ խնդրենք, որ Տերը օրհնի մեզ, հոժարվենք Տիրոջ կամքի մեջ ապրելու, հալածանքում կլինի, նեղությունում կլինի, Տիրոջ անունի համար ինչ ճանապարհով որ Տերը կտանի, թող դա լինի Տիրոջ կամքը։ Միայն մենք հոժարվենք ու գնանք այդ ճանապարհի մեջ։ Մենք խույս չտանք, մենք ինքներս չփախնենք այդ ճանապարից։ Եթե փախնենք, օրհնություն ուրիշը կվայելի, ասեմ ձեզ։ Աղոթք անենք։